որպես երկրի քաղաքացի, որպես բժիշկ եւ նաեւ ճամփորդության նախարար, ծեծելով այն մեծ աշխատանքները, որոնքով ներկայացրեց այս տարեստը, պարոն Վարդանյանը կուզեի կրթական բաղադրիչի համար առանձնահատուկ երախտագիտություն հայտնել։ Կրթություն, որը որ հիմքում է գտնվում մեր համագործակցության եւ եթե այսօրվա մեր աշխատանքները փորձենք մենք ամփոփել 4 տարին մեկ անգամ Հայաստանում անցկացվող այս համագումարների արդյունքը անշուշտ կրթական բաղադրիչն է։ Կրթություն, փորձ, տեխնոլոգիաներ։ Ես համոզված եմ, որ այս քննարկումները իրեն արդյունավետությունը կապացուցեն ժամանակի մեջ։ Մենք այսօր շատ մեծ անհրաժեշտություն ունենք եւ կարծես թե այդ հատվածը բաց է մնում հաշվի առնելով սրընթաց զարգացումները աշխարում։ Վերջին քննարկումները հանրային առողջապահական ոլորտում եւս մեկ անգամ ընդգծեցին, որ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, բացեր ունենք կրթական համակարգում այս ոլորտում, համաճարակաբանական ոլորտում, այն ցուցանիշները, որոնք մեզ պետք է գործիք ծառայեն, թե ինչպիսի խնդիրներ են ծառացած երկրի առջև, ինչպիսի գործիքներ կան այսօր այդ խնդիրները լուծելու, ինչպես է պետք ամփոփել այդ ցուցանիշները, մեկ անգամ եւս ընդգծում են, որ կրթական բաղադրիչը մեզ մոտ բաց է։ Եվ ես կարծում եմ, որ նման ծրագրերը իրականացնելով մենք կարողանանք համոզված եւ ամուր քայլերով առաջ գնալ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն Վարդանյան, ձեր բազմակողմանի աշխատանքների համար եւ բժշկական ቱրիզմը մեր երկրում անշուշտ միայն եւ միայն կզարգանա այն պարագային, երբ մենք կարողանանք միջազգային որակին, որակ, որը որ չափագրելի կլինի եւ ոչ թե հուզական կլինի, որակ, որը որ դետեկտաբել կլինի, մետրիկ կլինի, այդ որակը իրավական գնահատական ստանալով նաեւ իր արժեքային ֆինանսական կողմը, այսինքն ինքնարժեքը հաշվելու հնարավորությունով եւ նաեւ հավաստագրման ամբողջ գործընթացը ապահովելով մենք կարողանանք բժշկական ቱրիզմի մասին խոսել։ Դրա վառ օրինակն է հենց այն երկրները, որոնք որ ունեն այսօր սփյուռք։ Իսրայելը, որը ունի ընդամենը 25 հիվանդանոց եւ ունի 8 միլիոն բնակչություն, ի տարբերություն մեզ, մեր երկրի այսօր կարողանում է հսկայական բժշկական ቱրիզմ ապահովել միայն եւ միայն որակը չափագրելով եւ նա հրամցնելով ներկայացնելով աշխարհում լավագույն կողմից։ Մենք այդ հնարավորությունը ունենք հանուն այս համագործակցության։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։